ես իրն Գեորգի Ոսկանյանն եմ, այդ դպրոցի ոչ միայն շրջանավարտ, 10 տարի ժամանակին Ձերժինկայի ժամանակ սովորել եմ այս դպրոցում։ Բացի դրանից ես երկար ու ձիգ տարիներ ռուսաց լեզվի ուսուցչուհի եմ իմ դպրոցում։ Այդ որ ասում եմ, կյանքի բերումով ստացվեց այնպես, որ ոչ միայն սովորել եմ, բայց այլ նաև այսօրվա դրությամբ դասավանդում եմ։ Դուք մեծացել եք այս դպրոցում, այո, ավելի լավ կիմանաք այստեղ ինչ է կատարվում։ Այդ ասեք տնորենին ինչու են հեռը, այդ դե գիտենք ինչու են ուզում փոխել ու ինչ գիտեք նոր տնորենից։ Անկեղծ ասեմ, ստույգ լուրեր ենց հավաստի, ամենայն անկեղծությամբ չունեմ, սուտ խոսել չեմ սիրում, նույն ձև իմ աշակերտներին եմ դաստի առակում, դրա համար սուտ չեմ ասի, իմացել եմ ֆեյսբուքյան էջից, պատճառը թե ինչու այսօրվա ադրությամբ մեր Անահիտը Վլադիմիրովնան տնորեն չի, դուք ինքներդ գիտեք, որտեղ վարչական կազմի տարիքային խումբը սահմանափակում ունի, դա է միմիայն եղե պատճառը, բայց այն, որ այդ մարդը տարիների ոնց են ասում, ամագա դրել այս դպրոցի վրա, դրա մասին ոչ մի խոսք։ Բացի դրանից մեր դպրոցը առաջինն է եղել, որը որ Անահիտ Վլադիմիրովնայի շնորհիվ ներառական կրթություն ամծրել, մենք առաջինն ենք եղել, ու այսօրվա դրությամբ շատ բարդ է, ասեմ ձեզ, աղավոր բարդ է, յուրաքանչյուր դասարանում մենք ունենք մոտ 3-4 նման աշակերտներ և բոլորի հետ ուսուցիչն առանձնահատուկ աշխատում են։ Ես գիտեմ, որ ինչ-որ նոր տեխնացու են ուզում մեզ առաջարկել, իմացել եմ, ստույգ կարող եմ ասեմ ֆեյսբուքյան էջից, այնպես չի, որ գիտեք, քաղաքը փոքր է, ըսկի որ ոչ մի բան չլինի, ինտերնետը կա ու կա, անկեղծ ասեմ, չգիտես հավատաս թե ոչ, բայց գիտեք ռուսերենի ուսուցիչ եմ, մի բան ասեմ, ես ման ետ դիմը բիզագնյա, ուրեմն ինչ որ մի բան մարդիկ սկսել են անել, որպեսի մեր մոտ ժամանակավոր պաշտոնակատար կամ գա ինչ որ մեկ ուրիշ դպրոցին անծանոթ մարդ, գիտեք ինչումնա բանը, ամբողջ ցավս նրանումնա, որ մենք ունենք մեր թեկնածուն, այնպես չի, որ մենք չունենք և կարիք ունենք ինչ-որ մեկ ուրիշի օտարի կողքից, որը որ ոչ այդ ներառական կրթության հետ այդպես ծանոթ, ես վստահ կարող եմ ասել, որ ծանոթ չի, որովհետև լուրերով դա ինչ-որ վերջը, դա կապ չունի, թող հետո ի հայտ գա այդ ամեն ինչը, բոլոր դեպքերում մենք ունենք մեր թեկնածուն, որը որ ամբողջովին համապատասխանում է այդ բոլոր կետերին, որը որ անհրաժեշտ է ԺՊ ժամանակավոր պաշտոնակատար դառնալու համար, պատճառն ինչումնա և ինչի պիտի գա օտար մարդ, եթե մենք ունենք մեր տեխնացում։ Պատկերացրեք, չեմ ալարը, երեկ բացել եմ այդ հրամանները նախարարության կողմից, առաջի կետով գնում է տնորենի օգնական, երկրորդ կետով գնում է ուսուցիչ, կոլեկտիվի անդամ, որը որ 7 տարի անընդ մեջ մանկավարժական ստաժ ունի և այդ բոլորին այդ մարդը համապատասխանում է, ես չեմ կարողանում հասկանամ, ինչ կարիք կա բերել բոլորովին օտար մարդ, գիտեք, ես ձեզ ամենայն անկեղծությամբ ասեմ, ես չեմ ուզում ասեմ, որ նա վատն է լինելու կամ չեմ ճանաչում, չեմ կարա կարծիք հայտնեմ, բայց դրա հետ մեկտեղ էլ մենք ունենք մերը, ինչու՞մն է խնդիրը, եթե 70-ից ավել մանկավարժական կոլեկտիվը կա, ինչու պիտի գա դրսից, լավ, նյուժելի մեր մեջ ըսկի արժանի մարդ չկար, որ այդ ժամանակավոր պաշտոնակատարի այդ բանը տեղս բանը։ Դուք երբ իմացաք, ասցիք համացանցից եք իմացաք, ասեմ, բացատրություն կա ինչ-որ ձևով, շաբաթ գիշեր, կիրակի առավոտ, ինչ-որ ձևով, թեկուս տնորենությունը այս պահին առկա ժամանակավոր տնորենները, փորձել են հասկանալ նախարարությունից, թե ինչու են նման քայլի դիմում։ Չէին էլ կարա, որովհետև շաբաթ կիրակի օրերը դուք ինքներդ գիտեք, որ դա ուղղակի անհնար է, հիմա նոր այսօր երկու շաբթիա, բոլորս ասեց, անկեղծ ասեմ,
մենք մեր գործը անում ենք պատվով, յուրաքանչյուր ուսուցիչ մտնում է իր դասարան, իր պարտքը կատարում է աշակերտների առաջ, էլ ծնողների առաջ, բայց գիտեք, սա ցնցումա ցնցումի հետևից, այն ինչ կատարվեց դպրոցում, այդ անշնորհքությունը, ես չգիտեմ ուրիշ բառեր չեմ ուզում օգտագործել, բայց այն ինչ կատարվեց 5-7 օրը եւ անմիջապես 3-4 օր հետո եւս երկրորդ ցնցում, այդ մի քիչ շատ է, էլի կարծում եք կապ ունի մեկը մյուսի հետ, չեմ կարող ասեմ, գիտեք, բայց ինչ որ տրամաբանական բան տեսնում եմ, անկեղծ եմ ասում, չի լինում այդպես, էլի այդպես չի լինում, որ 5-7 նման ձևին ներխուժեն դպրոց, ախր բոլորը խոսում են աշակերտների վիճակի մեջ, իսերն աստու, բնականաբար առաջի հերթին աշակերտն է, բա մենք բոլորս կանայք ենք, մեր վիճակը, մեկը չեղավ, որ ուր պատորը առավոտը գան, թեկուզ առողջապահության մինիստրությունից, թեկուզ նույն նախարարություն, մի հատ գային ասեն, այ ժողովուրդ ջան, ես ինչ եղավ ձեր գլխին, ոնց եք, ինչով կարող ենք օգնել, լավ մենք ջանդամ երեխեքից հետաքրքրվենք, դու գիտեք այդ օրը ինչքան են մեր աղջիկները, հոգեբանները աշխատել երեխաների, չի կարելի, ու անմիջապես այդ ոնց որ չթողեցին մենք խելքի գանք, ոնց որ ասած ժողովրդական լեզով շողուլի գանք, ու ասենք կիրակի առավոտ շաբաթ գիշերով իմանում ենք, որ 2-7 օրեն նման ինչ որ մեզ անակնկալը սպասվում, իսկ թեկուզ հերակա այդ տիկնոջ մասին ինչ որ ինֆորմացիա, որտեղ է աշխատել, ինչ մասնագետ է, կարողա շատ լավ մասնագետ է, կարողա շատ լավ ուսուցիչ է, դե ուսուցիչ է, եթե բնականաբար այդ տրամաբանորը կարողա շատ լավ ղեկավար է, ես չգիտեմ ով է, բայց ես իրա դեմ չեմ, հասկանում եք, ինձ միայն հետաքրքրվում է մեկ հարց, որին պատասխան չեն տալի, ինչու, երբ որ մենք ունենք մեր թեկնածուն, ինչու է կողքից օտար մարդ գալի այդ թափուր տեղը այսօրվա դրությամբ կանգնացնում, որևէ ներկայացուց չի, կին է կամ բարեկամ, չեմ կարող ասեմ, բալջան, եկեք, դուք չեք լսել, չէ, եթե անգամ լսած էլ լինեմ, եթե անգամ չեմ լսել, բայց եթե անգամ լսած էլ լինեմ, ես հիմա դա ձեզ չեմ ասի, որովհետև դա, եթե դա լուր է, ես ոնց դա ասեմ, ես ուսուցիչ եմ, բալես, ես աշակերտներին սովորում եմ չստել, ես ոնց, եթե իմ աչքով չեմ տեսել, իմ ականջով չեմ լսել, դա ընդհանրապես մարդկանցից բերանից բերան եկած նորություն է, ես դա ոնց կարող եմ տեսախցիկի առաջ նման բան ասեմ, ասել են 10-ից պետք է գան, տեղյակ չեմ, ես առավոտվանից եկել եմ, ժամը 8-ից ես ունեմ ավարտականի 3-րդ դասարան, ժամը 8-ից իմ աշակերտների կողքին եմ եղել, 8-ից մտել եմ դասերի, այ հիմա որ ասենք թե ուղակի ուզեցա դուրս գալ, մի փոքր մաքուր օդ շնչել, այն էլ ձեզ հանդիպեցի, շատ հաճելի մարդկանց։